Ինչպես հայտնի է, վերջերս Դուբայում շքեղ հայկական հարսանիք էր։ Ամուսնանում էր Սամվել Ալեքսանյանի որդին՝ Գոռը։ Վերջինիս հարսանիքը պետք է լիներ սեպտեմբեր ամսի, սակայն երկրում տիրող պատերազմական իրավիճակի պատճառով այն հետաձգվեց։ Իսկ հետո Ալեքսանյան ընտանիքը փոխեց որոշումն ու հյուրերի հետ մեկնեց Դուբայ հարսանեկան խնջույքը այնտեղ կազմակերպելով։ Շքեղ խնջույքից շատ բան հայտնի չէ, ասում են Սամվել Ալեքսանյանի կինը շողերինը հյուրերին զգուշացրել է, որ համացանցում հրապարակումներ չանեն։ Սակայն ելակետ բլոգի հավաստի տեղեկություններով հարսանեկան խնջույքին հրավիրված են եղել հայկական շոու բիզնեսի հայտնի երգիչ-երգչուհիներից, այդ թվում նաև Գյումրու Հայատ Project-ը։ Հարսանեկան մանրամասներն այնքան գաղտնի են պահվում, որ ոչինչ հայտնի չեն։ Նախկինում տարածվում էր խնամիների ով լինելը, սակայն այս անգամ կարծես թե տեղեկություններ չկա Ալեքսանյանի հարսի ընտանիքի և հնարավոր օլիգարխիկ բարեկամների մասին։ Հարսանեկան լուսանկարները նայելիս կարող ենք փաստել, որ հարսնացուն ինքան շատ նրբաճաշակ է։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։